Aroma nejade. Նման մի ցավալի հա։ Այս պատերազմը մեզ հանկարծ ցույց տվեց, որ մեր պատկերացրած քաղաքի աշխարհի լուսավոր դեմքով մեզ համար օրինակ ծառայող աշխարհը իրեն շատ անբարո դրսևորեց։ Ինչ որտեղ դա ցավոտ հասկանալի է, բայց այդ դեպքում մենք չունենք հնարավոր դաշնակիցներ։ Ինչու են լռում նրանք։ Մենք անկասկած օբյեկտիվորեն ունենք բարեկամներ, այդու նաև բարեկամ երկրներ, բայց մենք ունենք նաև խոշոր սխալներ, որոնցից ամենախոշորներից մեկը, ստրատեգիական սխալը, դա հարաբերություններն են Չինաստանի հետ։ Երբ որ Հայաստանը աշխարհ եկավ որպես անկախ երկիր, այդ Չինաստանը մեզ նայում էր ինչպես կարևորագույն դաշնակցի, որտեղից էր դա երևում։ Երբ որ մեր պատվիրակությունները այդ ժամանակ հիմնականում պարլամենտական, հիմնականում պետական պաշտոնյաների այցելում էին Չինաստան, եւ ինչ որ մի բանից հիացած Չինաստանում ասում էին, այս բանը դուք ինչպես եք անում, նրանք ասում էին, ինչպես, դա դեռևս 3-րդ, 5-րդ, 10-րդ դարում, երբ որ հայ վաճառականները գալիս էին մեզ մոտ, նրանց այդ թափորի մեջ կար եւ փիլիսոփա այս ինչը, վարպետ այս ինչը, պետականաշեն այս ինչը, եւ նրանք մեզ սովորացրել են, որ այդ բանը արվում է այսպես։ Իսկ ինչ, ձեզ մոտ արդեն մոտացել են այդ բանը։ Հետագայում, երբ որ մենք հայտնվեցինք պատերազմական վիճակի մեջ, առաջի Արցախյան պատերազմի, եւ շատ ծանր տարիներ են նաեւ այդ տարիները, երկար եւ ծանր, Չինաստանը էլի շատ բարեկամական էր տրամադրված եւ պատրաստ էր ամեն մի օգնության մեզ, բայց միշտ դնում էր մեկ հարց. Մեզ համար շատ կարեւոր է հարաբերությունները Ռուսաստանի հետ, այնպես արեք, որ այս մեր գործողությունները դուք համաձայնեցեք նրանց հետ, եթե նրանք դեմ չեն, մենք կանենք ու կանենք համարյա ցանկացած բան։ Այդ ժամանակ շատ քիչ բան կատարվեց այդ ուղությամբ, զուտ այդ երկրորդ այդ հարցադրման պատճառով, որովհետև այդտեղ շատ խնդիրներ փորձում էր իրենով անել եւ կարգավորել Ռուսաստանը, չնայած այս առաջարկը հետագայում հսկայական զարգացում ստացավ, շնորհիվ հայոց բանակի եւ նրա ղեկավարի Վազգեն Սարգսյանի, որտեղ հայոց բանակը իր հաղթանակներով ապացուցեց, որ այդ հայկականությունը, այդ մեր էությունը պահպանված է մեր մեջ, իսկ Վազգեն Սարգսյանն էլ իր ուրեմն գործընկերների հետ կարողացավ տեսնել, որ այդտեղ շատ կարևոր հերանեկար կա, եւ մինչեւ 3 հոկտեմբերի 27-ն էր, մինչեւ 99 թվականի հոկտեմբերի 27-ը այդ հարաբերությունը հսկայական աճեն ապրել, իսկ հետո այդ ղեկավարների հետ միասին գնդակահրվեցին նաեւ այդ հարաբերությունները, եւ հիմա կանգնած ենք մեծագույն դիհի առջև այդ հարաբերություններում, որովհետև այդ հետագա տարիների ընթացքում սարսափելի անդունդ առաջացավ, նպատակային այդ հարաբերությունները ոչնչացվում են։ Ինչ որ պահեր, ինչ որ խնդիրներ, ինչ որ բաներ, հնարավորություններ, բաներ առաջանում էին, բայց բոլոր դեպքերում ընդհանուր զարգացման տրամաբանությունը հենց այդպիսին էր։ Իսկ ինչ է եղել այդ Վազգեն Սարգսյանի ժամանակ, այդ տարիներին, ետպատերազմական եւ մինչեւ 99 թվական։ Ես այդ 2-3 այսպես սիմվոլիկ պատմությունները պատմել եմ, բայց հիմա էլ պատմեմ, որ մարդիկ զգան այդ գեղեցիկ արտաքին պատմությունների հետևում խորքային քաղաքական խնդիրները, որ լուծում էին, եւ ստրատեգիական համագործակցության։ Առաջինը Չինաստանի Պեկինի օթանավակայանում հանդիպեցին 3 պաշտպանության նախարարներ։ Դա, եթե չեմ սխալվում, 97 թվականին է։ 3 պաշտպանության նախարարներ՝ Ռուսաստանի, Չինաստանի եւ Հայաստանի։ Չինաստանի համար ռազմական խնդիրները եւ միս բացած խնդիրները կարեւորագույն են այն Հայաստանի համար, որը լուծում էր քաղաքակրթական հարցեր։ Հենց ես հիշատակեցի այդ Չինաստանի պաշտոնյաների արձագանքը, անընդհատ Հայաստանին հիշատակում էին, որ դուք այս հարյուրամյակի եւ անգամ հազարամյակներ շարունակ եղել եք այն երկիրը, որ լինելով այդ քաղաքակրթությունների խաչմերուկում, այդտեղից միշտ վերցնում էիք լավագույնը եւ հասցնում էիք ժողովուրդներին։ Եվ հիմա
նոր կայացող, նոր աշխարհ գնացող Չինաստանի համար դա ֆունդամենտալ կարևորություն ունի այդպիսի Հայաստանը։ Եվ այդպիսի Հայաստանին պետք է օգնել, որ կարողանա նա ռազմական, տնտեսական, քաղաքական համակարգերը, եթե նա այդպիսին։ Եվ բացի այդ օտարավականի հանդիպումից մի պատմություն էլ, ոնց որ զուտ մարդկային թվում է հարաբերությունների, բայց ոնց հետևում այդ ստրատեգիական խնդիրը թաքնված է։ Երբ որ Վազգեն Սարգսյանը ռազմական պատվիրակության հետ այց է կատարում Չինաստան, բանակցություններից հետո, որոնք շատ լավ են անցնում, հետևում է ինչպես միշտ այդ անփոփոխ խնջույքը, որտեղ բաժակաչարեն են արտասանվում, եւ մեկ էլ Չինաստանի ուրեմն պաշտպանության նախարարը դիմելով Վազգեն Սարգսյանին ասում է. Վազգեն, ես ինչ ասում ինձ մեր դեսպանը Հայաստանում։ Ինքը ասում է, որ դու ամուսնացած չես։ Վազգեն ասում է, դու ոչ, ամուսնացած չեմ։ Ու սա հայտարարություն է, արի քո հետ պայմանավորվենք։ Ես աշնանը գալիս եմ Հայաստան քո հարսանիքին։ Եթե դու ամուսնանում ես, ես բերում եմ այսքան տանկ, այսքան ինքնաթիռ, այսքան ուրեմն գրակող այս տիպի համազարկեր, այն տիպի, այն տիպի։ Վազգեն ասում է, դե եթե այդպիսի բան եք առաջարկում, ես իհարկե կամուսնանամ։ Դե ասում է, ես էլ կգամ։ Հաջորդ օրը, երբ որ օդանավակայանում ուրեմն ճանապարհ է դնում պաշտպանության նախարարը, էլի դեսպանը Հայաստանում իր ականջին ինչ որ բան է շշնջում։ Նա շուր է գալիս Վազգենին, ասում է, Վազգեն, մեր դեսպանը ինձ ասում է, որ ձեզ մոտ Հայաստանում այսպիսի հասկացություն կա, խմած խոսակցություն։ Ասում է, երեք մենք խմած ենք երկուսս էլ, եւ խոսել ենք, կարող է այդպես ընկալվի։ Դու հիմա այսօր արաբության բան չես խմել։ Վազգեն ասում է, ոչ, ասում է, ես էլ խմած չեմ։ Ուրեմն քեզ ասում եմ, եթե դու ամուսնանում ես, աշնանը ես ուրեմն գալիս եմ քո հարսանիքին եւ նվեր բերում եմ այս բաները։ Իհարկե սա կատակի ձևով ասված էր, նշված էր, թե Չինաստանը ինչքան հեռու է պատրաստ քայլել Հայաստանի հետ։ Այս ամբողջ շատ առողջ, շատ խորը ընթացքը գնդակահարվեց հոկտեմբերի 27-ին, եւ դրանից հետո Չինաստանի հետ սկսվեց այդ գավիժման ընթացքը։ Երբ Չինաստանի պատվիրակությունը, որ եկել էր Հայաստան փոխարգոց նախարարի ղեկավարությամբ, հանդիպելով պետության ղեկավարի հետ ասում է, լսեք, ասում է, դուք հետ եք կանչել ձեր դեսպանին Չինաստանում եւ նրան նոր նշանակում եք տվել արգոց նախարարությունում պաշտոնը իջեցնելով։ Քանի որ եւ դուք եւ մենք շատ գոհ էինք նրա աշխատանքից, մեր հարաբերությունները շատ աճել էին նրա շնորհիվ, ապա մենք հասկանում ենք, որ սա ոչ թե գնահատականն է դեսպանի, այլ գնահատականն է այն երկրի, որտեղից նա եկել է։ Իշխանությունը այդ ժամանակ, Հայաստանի քաղաքական դասը, սրընթաց դառնում էր իշխող բաշխարուական համակարգի սպասարկող, իսկ Չինաստանին անընդհատ դա էր հետաքրում, որ Հայաստանի հետ ինքը գործունի։ Եվ Չինաստանը փաստորեն այս երկու վերջին տասնամյակներում անդադար, անընդհատ ստանում է այդ հավաստիացումը, ոչինչ չի փոխվել, մենք բաշխարուական համակարգի մասն ենք։ Վերջին երկու տարվա ընթացքում մեծագույն հնարավորություններ ընձեռվեցին, որպեսզի այդ բանի մեջ մենք բեկում մտցնենք։ Առաջինը ղեկավարի այցն էր Պեկին քաղաքակրթական ֆորումի մասնակցելու համար։ Եվ երկրորդը հրավերն էր Սանկտ Պետերբուրգ, որտեղ երկրի վարչապետը հայտնվեց Պուտինի եւ պարոն Սիի մեջտեղը մի ֆորումում, որտեղ նստած էր նաեւ ՄԱԿ-ի գլխավոր քարտուղարը, եւ այդ ֆորումում խոսում են թե Չինաստանի ղեկավարը, թե Ռուսաստանի նոր աշխարհից, որը նրանք մտադիր են կառուցել։ Իտալիայի վարչապետը, որ այնտեղ է գտնվում, հավաստիացում էր, որ Եվրոպայի առաջադեմ երկրները, ուրեմն եւ ժողովուրդները նույնպես կլինեն այդ նոր աշխարհում իրենց հետ։ Իսկ Փաշինյանը հրավիրված էր, որ դրսևորի, որ դա ընդհանուր քաղաքակրթական մի ընթացք է, որ մոլորակային ընթաց, որտեղ այդ հին քաղաքակրթությունները իրենց ասելիքը եւ անելիքը։ Բայց Հայաստանը այս տարիների ընթացքում այդպես էլ չկարողացավ իր ասելիքը անել։ Անկամ մտավորականների այն առաջարկը, որ Հայաստանում հրավիրել մշակութային Դավոս, մշակութային քաղաքակրթական, այսինքն ինչպես ուրեմն աշխարհական քաղաքակրթությունը Դավոսում է հրավիրում, որպեսզի իր համար կարևոր հարցերը, տնտեսական եւ քաղաքական հարցերը քննարկի, այնպես էլ Հայաստանը իր եւ էկող մարդկության խնդիրները սպասարկելով հրավիրում է իր մոտ համաշխարհային քաղաքակրթական մշակութային Դավոս։ Դա անկախ նրանից, որ ուղիղ Չինաստանի
հարցերը լավագույն հասկացող մեր մասնագետները մեզ ասում էին, եթե Հայաստանը այդպիսի բան անի, Չինաստանի համար կդառնա աշխարհի կարևորագույն երկրներից, եւ այդ քաղաքակրթական երկխոսությունը ամբողջ աշխարհի բազմախոսությունն ավելի ճիշտ, քաղաքակրթական համագործակցությունը Չինաստանի համար հիմա պատկերվում է որպես կարևորագույն խնդիր։ Հիմա մենք այս ամենը չենք արել, եւ հայտնվել ենք մի վիճակում, երբ որ դրսեւորում ենք մեզ որպես աշխարհական աշխարհի բազմակարգիչ մաս, որտեղ մյուս հայտը ներկայացված է, այսօր էլ մեր բանակը նորից ներկայացնում է այդ հայտը, այսօր էլ մեր բանակը նորից վերցրել է Հայաստանի ձեռք դրել անկախության մանդատը, որով մենք կարող ենք հավասարը հավասարի հետ խոսել թե Չինաստանի, թե աշխարհի բոլոր այլ պետությունների հետ, ցույց տալով, որ մեր կարևորությունը կա, այլո, մենք փոքր ենք, բայց ուրեմն հսկայական ենք, եթե հայկական ողջ համակարգն է գործում, եթե հայկն է գործում, եւ մեր քաղաքակրթական միսիան ի վիճակի ենք կատարել, բայց դա մենք պետք է կամ հստակ ասենք, կամ մի վարկյան չսպասենք, որ Չինաստանը բացառություն է անելու աշխարհական համակարգի ինչ որ մի տարածքի համար, որտեղ աշխարհական համակարգը երկրներ եւ ժողովուրդներ, մշակույթներ չի ճանաչում, դա տարածքներ են, կարող էր ասել համար 1, համար 2, համար 3, բայց որիպեսի այդ հին ձևով մտածող մարդկանց հետ կոնֆլիկտի մեջ չմտնի, առայժմ մնում է Հայաստան, Վրաստան, Գերմանիա եւ այլը, վաղը միշտ լինի համար 1, համար 2, համար 3, եթե նա հանգած պահպանվեց։ Եվ այսպես ուրեմն մենք ծանր վիճակում ենք եւ չենք ստանում պաշտպանությունը, սա պատճառներից մեկն է։ Նորից եմ կրկնում, մենք հիմա այդ հայտը ներկայացրել ենք եւ պետք է գտնենք կարճ ճանապարհը։ Ցավոք սրտի արդեն զուտ պետական համակարգի այս կամ այն քայլերով արագ ձևով այդ հարցը չենք լուծի։ Արագ ձևով չենք լուծի, որովհետեւ շատ մեծ է այդ վիհը։ Իհարկե սա չի նշանակում, որ պետական համակարգը հետևական քայլերով չպետք է սանի, բայց այստեղ կարևորագույն է, որ մտնի հայությունը։ Եթե մենք արդեն հասկացել ենք ինչ է կատարվում աշխարհում, եւ այդ հասկացած հայկն է մտնում խոսակցության, սա լրիվ ուրիշ բան է։ Եվ այսպես հայկը պետք է մտնի նախագծերով, հայկը պետք է մտնի այն մարդկանցով, որոնք այդպիսի նախագծեր ներկայացնում են, նա պետք է մտնի Կարեն Սվասյաններով, նա պետք է մտնի Լևոն Բեկլարյաններով, ցավոք չէ չկա Շուգարյանը, որը Ամերիկայից եթե գար մտներ, Չինաստանը շատ լավ կիմանար, թե ինչ Ամերիկայից է այդ խոսքը գալիս եւ ինչ ճանապարհ կարող է անցնի այդպիսի Ամերիկայի եւ այդպիսի մարդկանցով ներկայացված Ամերիկայի հետ, եւ դա շատ կարեւոր կներ Ամերիկայի համար։ Այս ամեն հարստությունը մենք ունենք Սվասյանը, որը Եվրոպայի ներկայացում եւ լրիվ ուրիշ Եվրոպա, լինելով հայության ներկայացիչ, լինելով հայկականության ներկայացիչ, այդպես էլ պետք է լինի, որտեղ հայերը միշտ բոլոր տեղերն էին եւ բոլոր տեղերից այդ լուսավորը բերում էին իրար հանդիպացնում եւ իրար հետ մշակում տանում առաջ։ Ուրեմն սա է մեր գործունեության ճանապարհը եւ սա պետք է սկսենք անհապաղ, եթե մենք ցանկանում ենք տեսնել դաշնակից Չինաստանը։